Կապիկներին մար դառնալուց զատ ուրիշ երկ չի մնում։ Անխելք կենթանիներ։ Զգում եք ձեր անխոհեմ քայլը։ Դուք վեպերի հերոսներ կդառնաք, դուք վերարկուներ կհագնեք, ինտրիգներ կսարքեք, կսիրահարվեք և կխորտակվեք վերջնականապես։ Ես երգում եմ այս երգը ամենավերջին անգամ, իսկ վաղը գուցե պատերազմ սկսվի։ Կապիկները վառվելով թիթեռների թեթևությամբ կթափվեն ծառերից և կիսամերկ մարդիկ կվազեն փողոցներով։ Դժվար է երջանկությունը պահել երկու ձեռքերով, երբ աչքերիդ մեջ արցունքի կաթիլներ կան։ Գրականությամբ արվեստով զբաղվելը, երբ ստապ հայացքով ես նայում, անհեթեթ արարք է։ Սրանք Վիլյամ Սարոյանի խոսքերն են, ես չեմ հորինել։ Բայց առանց արվեստի ու գրականության ժողովուրդը չի ապրի երկար։ Կվերածվի մարդկանց սովորական խմբի, ինչպես ցանկացած ավտոբուսի մեջ, ուր տարբեր մարդիկ են դեսից դենից։ Թե ուր են գնում, ինչի համար, ոչ ոք չգիտի, բացի վարորդից։ Վարորդին այդ բոլորով ինչ է հետաքրքրում, նրան հետաքրքրում է փող կտան, թե չէ։ Անցել են ժամանակները, երբ մարդիկ փողոցներում ուրիշների կորցրած երազներն էին որոնում, հիմա որոնում են առավել կոնկրետ բաներ։ Հիմա այնքան կարևոր գործեր կան, այնքան կարևոր հոգսեր, որտեղից ժամանակ գտնեմ նայելու լուսնի դեմքին։ Կա մի տարիք, երբ նստես, մարդ հորինես, թատրոն խաղացնես, անհեթեթություն է թվում։ Մյուս կողմից էլ, երբ որ նայում ես, առանց այդ անհեթեթության ժողովուրդ հասկացություն գոյություն չունի։ Այսինքն այդ անլրջությունը պետք է քեզ լուրջ արդյունքի հասնելու համար մնացած ցանկացած ասպարեզում, տնտեսության մեջ, քաղաքականության մեջ։ Ամեն ինչի մեջ լուրջ հաջողության հասնելու համար պետք է զբաղվես անլուրջ գործով։ Այդ անլուրջ գործը արվեստն է։ Սա իմ երկիրն է։ Չափսերով այնպիսին, որ կարող եմ վերցնել հետս, թե մի հեռու տեղ գնամ։ Փոքրիկ, ինչպես ծերացած մայր։ Փոքրիկ, ինչպես նորածին զավակ։ Իսկ քարտեզի վրա ընդամենը արցունքի մի կաթիլ։ Սա իմ երկիրն է։ Չափսերով այնպիսին, որ ազատորեն տեղավորել եմ սրտիս մեջ, որ չկործնեմ հանկարծ։ Տարիք չկա ինձ համար։ Ես չգիտեմ, թե քանի տարեկան եմ։ Չինովնիկական թղթաբանության համար հաճախ է ստացվում, որ հարցնում են տարիքս։ Ամեն անգամ ես բացում անձնագիրս նայում եմ, որովհետև ես շատ հաճախ մոռանում եմ, թե երբ եմ ծնվել։ Եվ հետո ինչ է նշանակում ծնվել։ Արդեն ես իմ որոշ անգամ եմ ծնվել։ Եվ մադդ նորից նախշի վրայով սահում է կամաց։ Սկզբում աղոտ, հետո պարզորոշ ինչ-որ ձայներ են հասնում շատ հեռվից։ Վայրի աղմուկով գնում գալիս էր պադուհանի տակ ավտոմեքենան, նախ մեկն էր, հետո դարձան մի քանի, հետո շատացան, և փողոցային շների կյանքը թևակոխեց նոր հիրարի ծանր, դժվարին էտապ, որի նմանը չէր տեսել, բնավ անցյալ օրերի ոչ մի ամտերշում։ Փողոցի շներ, մեր գուանոթի, իմ ժամացույցներ փոշոտ մանկության, ծերավե կդուր կլանչոս նահա ասավ ականջիս, ասել է ժամը 7-ն է, և տանից արդեն երել է ժեշտանջի վաղոն և որձի է գնում անտրամադիր կացարելով ճամպին պատահած կնաչներին։ Ուղիղ մի կոշիկի չափ երկիր, ահա թե ինչ էր մնացել նախկին բավականին ընդարձակ Հայաստանից։ Ընդամենը մի, այն էլ 29.8 համարի կոշիկի չափ երկիր։ Եվ երկար տասնամյակներ արագիրի նման մի ոտի վրա ցցված ժողովուրդ, որ նահա արդեն երկու տասնամյակ է, ինչ պայքարում է ևս մի կոշիկի չափ տարածության համար,
որպեսզի վերջո կարողանա մյուս բոլոր ժողովուրդների նման երկու ոտքով կանգնել մայր հողին.